բայց ես Քավլիցի, որ բարձենամ, հավամիայն մեր դեր Հիսուս Քրիստոսին խաչողը, որով աշխար ինձի խաչի ելած է, ես հալ աշխարին։ Զարմանահրաշ մեկ համարմը սիրելիներ, որ եզագի է Սուրբ Գրքի մեջ, և որը տարերու ընթացքին Սուրբ Խաչը հբարդություն դարձուց մեր ժողովրդին, և Սուրբ Խաչին պատճառով բազմազան և բազմակույն հալածանքներու պատճառ եղավ։ Սուրբ Խաչով մեր հբարդության քաղնիկն ու սկսնախբյուրը կգայանա այս համարի մեջ։ Եվ չգա քրիստոնյա ժողովուրդը, որ այդքան բարացի յուրացուց համարը իր կյանքին, արորյային ու պատմության մեջ, ինչքան մենք հայերս։ Սա փաստացի ու դեսանելի ճշմարտություն է, սակայն ավելի փաստացին այն ցավալի ճշմարտությունն է, թե մեր ժողովրդի մեծ մասը կհբարտանա Սուրբ Խաչով առանց գիտակցելու այդ հբարտության պատճառը։ Գարձեք, թե նա, Խաչը, միայն ավանդություն մտարցած լա մեր ժողովրդի համար։ Խաչը գրել, համբուրել ու խաչակնքել, և այստեղ ասեմ, որ շատ մի եկեղեցական արիտներով ականատես եղած ենք, թե մեր ժողովուրդը խաչակնքել իսկ մոռացած է։ Երբ այս առավոտուն գարտացի այսօրվան առաքյալի այս խոսքերը, բահմը միտքերովս անչատվեցա, փորձեցի հասկնալ, թե ինչն էր Պողոս առաքյալի հբարձանալու պատճառը։ Հակառակ որ Խաչը մասնավորապես հին ուղտի և կամ այդ ժամանակաշրջանի ամենաամոթալի մահատեսակն էր և պատճամիջոցը։ Ինչն էին առաքյալի հբարձանալու դրդապատճառները։ Անոր հբարձության պատճառը իր հրաշագործությունները չէին։ Անոր հբարձության պատճառը իր սիրված ու հարգված լալը չէր, հապոր նորահավատներու գողմե, որոնց հոգևոր հայր եղավ։ Անոր հբարձության պատճառը իր գարուցած ու հիմնած հարյուրավոր եկեղեցիներն ու աղոտադեղիները չէին։ Ահավասիկ այս բոլոր, ու շարանը կարելի է երկարել անվերջագետ։ Ճշմարտություններ և իրագործումներ առաքյալի կողմէ, որոնց եթե 1% միայն իրագործած լար մեզ մե ոյևէ մեկը, պիտի հբարձանար միայն ու միայն իր իրագործումներով ու հաջողություններով։ Առաքյալի միակ ու միակ հբարձությունը մեր դեր Հիսուս Քրիստոսի խաչն էր ու վերջ։ Մենք շատ հաջող կհբարձանանք, կամ պետք է հբարձանանք այնպիսի բաներով, որոնք մեզ գարժեքավոր են, բաներով, որոնք մեզ կբարձրացնեն և եզագի կդարձնեն մեր շրջապատի մեջ, և դա Սուրբ Խաչն է։ Եվ այդ պատճառով է, որ կնկատենք քրիստոնեական սկզբնական շրջաններուն, մեր եկեղեցվո հայրերուն միակ սպաղմունքն էր Սուրբ Խաչը։ Նա մշտապես իրեն ցերքերուն ու գյանքի անպաժանելի մեկ մասնիկն էր։ Նույնպես էր մեր ժողովուրդը։ Խաչը անպաժանելի մասնիկն էր մեր գյանքին, եկեղեցիները ու խաչքարները վգա։ Այս Սուրբ Գրային ճշմարտություններն են, որոնք մենք իրագործած ենք մեր հավատքի ու արորյային մեջ։ Սուրբ Խաչը մեր հբարդությունն ու զորությունն է, հակառակ որ Խաչը իր բարացի իմաստով զզվելի ու ամոթալի է, քանի որ նա մահվան ու թագաբարդության նշան է։ Բարացի իմաստով
անհնարին է, որ նա հբարդություն պատճառ է խելք ունեցող ոևէ մեկուն։ Սակայն, քանի որ անոր վրա խաչվեցավ մեր Տերը, և քանի որ անոր խաչվելուն պատճառը մարդ Արարածին հանդեպ իր ունեցած սերն էր, խաչին իմաստը հեղաշրջվեցավ և քրիստոնյաներու հբարդության պատճառ դարձավ։ Եվ այդ անարգանքի պայդը դարձավ մեր ու բոլոր քրիստոնյաներուն հաղթության նշան։ Ահավասիկ, այս վերոհիշյալ պատճառները գմտնեն ու պետք է որ մաս կազմեն մեր գյանքի բոլոր բարականերուն, օրինակ, թուն, գհբարդանաս աղքատությամբ թե հարստությամբ, եթե լավ հասկացած ես խաչի փիլիսոպայությունը, պիտի հբարդանաս աղքատությամբ, հբարդ ես առողջությամբ թե հիվանդությամբ, բնականաբար հիվանդությամբ, հբարդ ես զորությամբ թե դգարությամբ, դգարությամբ, խաչը, որուն մեջ կային բոլոր ժխտական իմաստները, դարձավ բոլոր տան քաղապարներուն վերնակիրը, երբ դգար ես, պիտի ստանաս տիրոջ մեն զորություն սուրբ խաչով, պիտի հբարդանաս Աստուծո առջև կու դգարությամբդ, և խոստովանելով դգարությունդ, պիտի անգե ստանաս զորություն, իսկ երբ անոր առջև հզոր ներգայանաս, խաչը գտաթրի, և այլևս ոչ մեկ զորություն չի գրնար իրագործել գյանքիդ մեջ։ Այլ խոսքով, երբ մենք գհբարդանանք սուրբ խաչով, խոստովանած կլանք մեր դգարությունները, և անոնց փոխարեն գլիցկավորվինք սուրբ հոգիով ու աստվածային շնորներով, գհբարդանանք մեր աղքատությամբ, ստանալու հոգիի հարստություն։ Սա է խաչի ամբողջ փիլիսոփայությունը։ Եթե մեզ մեր ոևէ մեկը հբարդանա իր գիտությամբ, հարստությամբ և կամ որևէ մեկ տրագան արժեքով մը, խաչը մեկտի տրած գլա իր գյանքի մեջ։ Գսե առաքյալը, կավ լիցի, որ ես բարձենամ, հապա միայն մեր Տեր Հիսուս Քրիստոսին խաչով։ Եցվո հայրերը, խաչը գնմանեցնեն հարսի մադանիին, որ մով գհբարդանա իր ամբողջ գյանքը։ Մադանին մեծ արժեք մչունի, սակայն առաջին նվերն է ու սիրո առաջին խորհրդանիշն է, որ գուդա պեսան հարսին։ Խաչը նույնպես սիրո խորհրդանիշն է Քրիստոս պեսային իր հարս եկեղեցին, և անոր համար է, որ ան սուրբ խաչը անպաժանելի է մեր ցերկերեն, քանի ան մեր հբարդությունն է։ Ինչպես որ հարսը գհբարդանա մադանիով և գպացահայդե պեսային ունեցած սերը իր հանդեպ, մադանին բոլորին ցույց տալով, քրիստոնյաներս նույն ձևով խաչը մեր ցերկերը բռնած ու մեր վիզը գախած գհբարդարանք և գհայդարարենք Քրիստոսի սերն ու փրկագործությունը, որ ունեցավ մեզի ու ամբողջ մարդկության համար։ Պետրոս Արաքյալը այս կաղապարը ամրաբնթող գեղեցիկ համար մունի, որում մեջ գսե։ Թուք, ոչ թե ապագանացու արծաթով կամ ոսկիով քնվեցակ, որ ձեր հայրերեն ստացակ անուղիղ ճամպաներով, հաբա Քրիստոսին պատվական արյունովը, որպես թե ամպից ու անարատ քարիմը։ Ի վերջո հասկնանք, թե խաչը ինչ հեղաշ գադարեց Բողոս Արաքյալի յանքի մեջ։ Գսե, խաչով աշխար ինձի խաչի ելած է, եսալ աշխարին։ Արաքյալը խաչը սահման տրավ իր ու աշխարի միջև, և այդպիսով
աշխարը իր ցանկություններով, աթոռներով, թիրքերով, բաշտոններով ու հարստություններով, այլևս իրեն համար մեռած են։ Անոր համար է, որ նա գսե, թե ես աշխարի համար խաչված եմ, ու աշխարն ալ ինձ համար։ Արաքյալի այս հայտարարությունը մեծ փիլիսոփայություն մնե, որ ինք ապրեցավ այդ փիլիսոփայությունը։ Եվ այդ փիլիսոփայությամբ պիտի գարենանք ապրիլ, եթե իսկապես հասկնանք խաչին իմաստը։ Դեր, օգնե ինձի իմ դգարություններն ու թերությունները ճանչնամ։ Եվ սուրբ խաչդ աչկերուս առջև ունենալով հասկնամ, թե իմ զորությունս ու փրկությունս միայն քեզ մով է։ Ամեն։